Հայ, դուք տեսակցեցիք այսօր Տեր Վրթանեսին, կխնդրեի ներկայացնեք հանդիպման մանրամասները, նրա առողջական վիճակի վերաբերյալ իհարկե տեղեկություն ունենք, բայց ինչ ասաց ձեզ Տեր Վրթանեսը եւ նա կնոջը առաջինը որ հարցրել է, ասել է վեհափառս ոնց է, ձեզ ինչ է ասել։ Մեզ էլ հարցրեց, թե մենք ինչպես ենք, բոլորս տեղում ենք, բոլորս լավ ենք, այդպես ճիշտ է, ամենքս էլ մեր մտերմությունից, մեր ընկերական միջավայրից, մեր ընտանիքից գիտենք ինչ տեսակ իրավիճակում լինենք, ավելի երբ որ արդեն աչքներս բացում ենք, փնտրում ենք մեր սիրելիներին, մեր հարազատներին, մեր ընտանիքի անդամներին, իմանալու իրանց ողջությունը, իրանք ինչպես են, լավ են թե ոչ։ Բնական է, նորմալ է քրիստոնյայի համար եւ մանավանդ Աստծո օծյալի համար, փառք Տիրոջը, մեր Տեր հայրը շատ լավ էր զգում իրեն, բժիշկներն էլ ասացին, որ ամեն ինչ նորմալ է, ինչպես ասացի, գիտեք արդեն առողջականի մասին տեղեկությունները, մանրամասներ չհայտնենք, այդպես չգիտեմ ինչ կարելի ավելացնել, որ դուք չգիտեք։ Հա, իհարկե։ Ում հետ եք եկել, խնդրեմ ներկայացնեք։ Ես եւ Տեր Հայկը այսօր մեր թեմից, մեր քահանա եղբայրների մյուս մեր ծառայակիցներ եղբայրների հետ էլ կապի մեջ ենք, բոլորը ամեն մեկը ճանապարհից զանգում են, հարցնում են, ուրախանում են, որ գնում ենք, որտեվ այսօր նաև տարբեր ծառայություններ կա, ամեն մեկը այսպես կիսվել ենք որևէ միտեղ հասցնելու եւ կապի մեջ ենք տեղեկություն ունենալու նաև մյուս խնդիրներից, ինչ եղավ, ոնց եղավ, որտեղ ինչ է կատարվում։ Միասին աղոթք արեցինք, Տեր հայրս հաղորդություններ ուզում, ստացավ Սուրբ Հաղորդությունը, ավելի Տիրոջով ամրացավ, երկու օրից կտեղափոխվի պալատ, արդեն տեսակցել ավելի հեշտ կլինի, բոլորս էլ կգնանք, կտեսնենք, կջերմանանք, կզորանանք իրարով։ Տեր Սարգիս, երեկ Մայր Աթոռում այն ինչ տեղի ունեցավ, ինչպես կբնութագրեք եւ երեկվա այդ աջակցությունը վեհափառ հայրապետին շատերի մոտ հույս է տվել, որ մեր եկեղեցին փառքով դուրս կգա այս ոտնձգություններից, որ կատարվում է մեր մայր եկեղեցու շուրջ։ Դուք ինչ եք կարծում, Տեր հայր, ինչ կլինի վերջը։ Ես չգիտեմ, անգամ այսօր մինչև երեկո ինչ կլինի։ Ես ուզում եմ դիմել իմ ժողովրդին, ասել, որ մնան աղոթքի մեջ, մնան եկեղեցու մեջ, մնանք ամենքս մեր տեղում, մեր ծառայության մեջ, Տիրոջով զորանանք, ամենօրյա մեր աղոթքներով, իրար հետ սիրով, քաղցրությամբ հարաբերվելով հզորանանք, որպեսզի այն ինչ լինելու է, բարի ավարտով լինի։ Տերը միշտ դեպի բարին է մեզ առաջնորդում։ Եթե խրատում էլ է, ուզում է, որ մենք այդ խրատը ընդունող, հասկացող լինենք, ուղղվող լինենք։ Այս փորձությունն էլ պետք է մեզ ավելի հզորանալու համար։ Կարող է եւ առջեւում ավելի մեծ մարտահրավերներ կան, եւ Տերը այսօր այս փորձություններով ուզում է, որ մենք ավելի հզոր լինենք, որպեսզի չգիտենք վաղը ինչ փորձություններ կլինեն, դրանց առավել պատրաստ լինենք։ Էս է եկեղեցու կարգավիճակ։ Եկեղեցին այսպես է գործել դարեդար Քրիստոսով, ի գլուխ Սուրբ Եկեղեցու, հավատավոր ժողովրդով, օծյալ դասով, միասին, միախումբ, ինչպես որ Գործք Առաքելոցում ներկայացնում է Սուրբ Հոգու էջքի վիճակը, ասում է առաքյալները միատեղ էին, միասիրտ էին, միակամ էին։ Այդպես է եկեղեցին։ Ինչ էլ փորձություններ կա, սիրով առնենք Տիրոջ խրատը, դաստիարակվենք, զորանանք եւ պատրաստ լինենք վաղվա ավելի լավ օրվան։